մեր բոլոր տղաները արդեն վաղուց ազատության մեջ են, Նորքի, ոչ Նորքի, ոչ որևէ այլ Երևանի բաժանմունքներ մարտական եղբայրության որևէ անդամ այս պահին չկա, ոչ էլ ինչպես գրել են շենքի դիմաց։ Այսինքն մեր բոլոր մարդիկ, տղաները, աղջիկները ազատության մեջ են եւ բնականաբար դա լկտիագույն սուտ է, որովհետեւ մեր կազմակերպություն երբեք որևէ անօրինական քայլի չի պատրաստվում դիմել, առավել եւս Երևանի մեջ որևէ զինված գործողության, դա ուղղակի մեր ամբողջ արժեքային համակարգին կտրականապես դեմ է եւ ովքեր որ ինձ ճանաչում են այս իշխանության մեջ, մեն ներկա ինձ շատ լավ են ճանաչում, իրանք շատ լավ գիտեն, որ որտեղ ես կամ նման բան ուղղակի բացառվում է, եւ ես հիմա չգիտեմ, եթե դասադրանք են իրանք սարքում, իրանք շատ ահավոր անբարոյական քայլ են անում, ճանաչելը ոչ միայն ինձ, այլև այստեղ տղաների շատերին, իրանք ճանաչում են, ընկերական կապեր են եղել, միասին քաղաքականության մեջ են, իրանք շատ լավ գիտեն, որ այստեղ այդ մարդիկ չեն, որ նման ինչ-որ բան, ես չգիտեմ դեռ այդ լուրերը ով է տարածում ինչ նպատակով, բայց եթե պարզի, որ դա սադրանք է, դա լկտիագույն սուտ է, անբարոյականություն է ուղղակի։